Այժմ բարը ոլորին, ուրեմն ոնց որ խոսք է տվել, ցույց եմ տալի այսօր մեքենան, թե ինչ վիճակում այս բարերությամբ։ Ասենք ներ կտեսեք, նրանք խնդրեմ եմ հենց հիմա դեմից ձեր խնդրանքով ոտել ես ամեն ինչ, թե ես էլ է շատ ուզում։ Հետ լայք է դրեք, այժմ, միացեք ալիքին, ով թե դր միացաշեմ ու կամերան եմ, խնդրեմ։ Ոգեր ու դաժը տեղյակ չեն ես ինչ աղթել, ոտով Հայաստանում չէ չեն ես աղթելերը, դիաս թինգերը, ժիտին 3-3 մատոր, 370 ձիավուշ, 2-ատ տուրբով, եթե չեմ սխալվում, ես տենց գիրեմ, եկեք սալումն եմ ապսինց ակուրատուս վիստան, մի ծույց ենք տալի Հայերջան, թե ոնց ենք իայի մեջ նստում, երբ որ ավտոն խպած ալնում, գորջան խնդրեմ, թե դուրը չի բացվում, քանի որ կրելոն խանգարումա, դեսի գոնշնի ավտոյ է իրականում Հայերջան, տեսեք, հարմարա, կարևորը ակուրատնի, սիրուն, հիմա նայենք թե ներսում ինչով ավշե կատարվում։ Ներսում էլի թարմ վիճակում են բավականին ավտոն, ճիշտ ավտոն Ամերիկայից եկել, սովորաբար ամերիկացիք շատ վատ են պահում ավտոները, դաժե հողերը կարաց ցույց տաս, միջինում մենք չենք մաքրել։ Նա ոտերի տակ է սիրուն չստերված կարաց ցույց տաս, նորմալ օպերատորն է մեր։ Սենս վիճակում է, բայց սալոնը, սիզենիկները բա շատ թարմ վիճակում են, դաժե մենք հետևն է ցույց տաս ուզում ես։ Հիանալի ամեն ինչ, ես ճանջին է կարաց ցույց տաս, ճանջը ամերիկականն է, հատուկ էլի 3-3 մատորով է։ Տակ ավտոն քշածավ, ուրեմն ընդամենը բուկվալնի 80,000 մայլ, մի քիչ շատ։ Մատորի վավշե կարոպքի հետ ոչ մի խնդիր չունեի, դաժե մի հատ սենց կարամ թեթև գազ տամ, հեսա մի հատ եմ մատորից է ձենը կլսեք, ուղղակի հաճույք կստանանք բոլորով միասին այդ ձենից։ Ընդհանուր էսա սալոն Հայերջան, ընթացքում էս էլի վիդեոները կփորձեմ կսեմ էս ավտոյի հետ կապված, եկեք մի հատ եմ մատուր ձենը լսենք մոտիկից, ու այսքանով ավարտենք, որտեղ մատուր ձենը դա ամենահետարքիր մասն է էս ավտոյի։ Որժան հելանք դուս։ Հիմա Հայերջան կարի լսեք, թե ինձ ձենումի իյան կխնդրեմ, հասկանաք ես թա 370 ձյաղջանով, որժան խնդրեմ։ Ուրեմն, ճանաչում եմ։ Ահա։